Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Որ ասում են իբրև թե երեք Գյումրիում, չգիտեմ ոնց են դիմավորել, ինչ են արել, նախ է կաֆեն փախել, սրճարանը փակել են, դու չեն տվել մտնեն, երեք գրեցին դրա մասին, եւ օկտատերերից ինձ զանգարել են, նկարները ուղարկել են, մեքենաների շարժումը անցնելուց բան կարկել են, դավաճան, հողատու, արցախազդող, երկիրազդող, այսպիսի բանը Գյումրիում այդպես են դիմավորել։ Հիմա ես ասեմ, այսօր շատ օգտակար տեղեկություն այդ մասին վերլուծություն արել է մեր հարգարժան Ռուբենը Մխիթարյան Գյումրիից։ Շատ Մխիթարյան, ճիշտ եմ ասում։ Մելիքյան։ Ահա Մխիթարյանն էլ է խոսել։ Ռեժիսոր է։ Հա, շատ լավ, դա ճիշտ եմ ասում, հա։ Ուրեմն շատ պրագմատիկ հաշվարկներ, ասում է, այդ հրապարակը տեղավորում է մոտավորապես 10,000 մարդ։ Գյումրիում կա 4,000 հյուրանոցային տեղ, հյուրանոցներում ու հյուրատներում, որոնք բոլորը զբաղված են, լսել են Թատայի համերգա, շաբաթ կիրակիա, ինչ որ չէ ներքին տուրիզմով ահագին մարդ գնացել է, բոլոր տեղերը փակել են։ Դե 4,000 մարդ եթե գնացել է հյուրանոց, դե ինքը գնացել է հատուկ այդ համերգի մասնակցել է, հրապարակի 10,000-ից 4,000-ը դրանք են, ճիշտ է։ Ոնց է չլինի, ասենք, այդ մեծ քաղաքը, մի 2,000 հոգի, 120,000 հոգանոց քաղաքից իրանք մասնակցած կլինեն։ Ասացին բերել են գյուղերից։ Էդ եմ ասում, հարակից գյուղեր, ու չեմ ասում, որ հանրարական է եղել ԿՊ-ին, տարածքի բոլորին մարդ մոբիլիզացնել, բերել զորոլսը։ Էդ էլ դիշերով է երևում, կամերաները վերցում են հրապարակի մեջտեղի մասին, անկյուններում ասում է, այդքան շատ մարդ չկար։ Այսինքն մասնակցել է այդ 10,000 տեղանոց հրապարակում մի 8,000 մարդ, որը 4,000-ը դրսից եկած է, մի 4,000-ը մարզի բնակիչ 120,000 քաղաքը։ Այսինքն իրանք ցույց են տալի կադրեր, որ իբր թե էսենց են էլ խոչ են գնացել, ասենք այդ մարտիկ որպես աջակցություն Նիկոլի։ Գնացել են ընդ ամենը համել, բայց դե իհարկե էս էլ ինչի են անում, չէ՞, որովհետև սրանով իրականում ասացիք, ընդ էլ փաստացի գյումրեցիներ չեն եղել, շատ քիչ մարդ է եղել Գյումրիից որպես այդպեսի, բայց տարել են Գյումրի, տեսեք, բացական արձագանք կա, չէ՞, հասարակական այդ համերգի, Շիրակի, մարզի Գյումրի, ինչի՞ համը, զորո մեր հասարակության մեջ պարակտում են մտցնում, այսինքն վարկաբեկում են այդ հասարակությանը։ Հա, որ տեսեք, ասեն Շիրակցիների, Գյումրեցիներ, դու 88-ի երկրաշարժին, երբ որ ձեզ փլատակների տակից հանում էին, դուք ասում էիք, փլատակից դուրս եկած մարդ ասում էր Արցախից ինչ կա։ Այսինքն դուք տենց մարդ էիք, որ փլատակից դուրս եկած Արցախի համար էիք անհանգստանում։ Հիմա դուք դարձել եք Արցախի կործանման համար ու իրականում այդ մարդիկ տենց չեն, բայց այդ մարդկան զորով թատերական ներկայացումով այտենց են դարձնում, այսինքն այտենց ներկայացնում են այդ մարդկան, ու դրա համար ասեք բելա Թաթային, այս Թաթան պարզա, չէ, ինքը Թաթայի մասին էլ կխոսեն, չէ, Թաթանը օրը բերել է Թաթան ունի, հորը չգիտեմ, բերել է, մեռել են, կենթանի են, ինչ դա հասկանա, չգիտեմ, բայց մի բան գիտեմ, ուրախանում էին, գիտեմ, բայց մի բան գիտեմ, որ այդ համերգը ինքը հայրենասիրական պորտկումներով չի, գյումրեցիների սիրելով չի եկել կամ այժմ, հաստատ բավում, հələ մա դու ասենք թե այս համերգի կազմակերպիչը հրապարակի, տեսնանք թե ինչ հոնարարը մենակ ինչքան է, ես չեմ ասում համերգի այնտեղ բեմ կա, այնտեղ ձայն կա, այնտեղ լույս կա, այդ ամեն ինչը հսկայական փողեր են, ու թող մի հատ հիմնավորեն այս պայմաններում, երբ որ բլինդաժում գտնվող մեր զինվորները տարական պայմաններ չունեն ապրել, այո, չգիտեմ ինչ եղած, փողոցները լցած, հիմա իբր ծրագիր է այս տականքը իրականացնում, ձախողած պրավալ գնացած, ասենք բան վիճակա, ինչ ինչի վրա է, ինչի վրա է, ասենք ինքը հրճվում, չգիտեմ ինչ անում, գյումրեցիներն էլ իրանց, հա, հիմա թոմյաց ասում, բայց այտենց քաշվում, որ ասենք, հա, եթե գյումրեցիներ սենց է, ուրեմն ինչ որ բան պետք է իրան, ի՞նչ է քաշվում, հա, մոռացեք, որ գյումրեցիները Գյումրեցու ձերքով տարան Արմեն Գրիգորյանի սպանեցին, գյումրեցին ասել Արմեն Գրիգորյանին, այո, այո, Արմեն Գրիգորյանն էլ գյումրեցի, բանը թիվ 1 մտավորականին, հա, չէ, իրանք բան էին ասել, բա հիմա մի հատ պատվախնդրություն չունեք գյումրեցիներ, մի հատ հələ վեր կացեք, տեսեք ես ինչ արել ձեր գլխին, հա, բայց հետո եղավ է, հեսա ներպես ուր է դիմա, մի փորձան կնում է, չէ, ջր եղեր, ավեր, սպանություն, մահ, կործանում, բանը բանեմ եմ ֆիլմի այդ բանը, որ թանգարանային բանի նման է, բոլորը պատտում էին այնտեղ, տեսնեի փլուզվեց, այո, այսի հաջորդ օրը, ճիշտ մի ճիշտ բան ասել Սրբազանը, ներ ճիշտ ասում, ներա, սատանայա, ուր գնում ա, ավերա, ուր գնում ա, այ անխետներ, փակեք ձեր դռները,
Հարգեք, եթե այդտեղ ճանապարհները ավտո չկա։ Ասեք, մի արի այ ախպեր, գնա ձեր տուն, գնա ձեր տուն, մի արի, մեր քաղաք մի արի։ Եթե ասենք, լսում եք։ Այլոց, մի հատ պատմություն ա ձեզ հետաքրքրի, Նաիրա Մելիքյանն է այս պատմել։ Հրազդանի ցեմենտի գործարանի տնօրենը երկար ժամանակ, ինքը արցախցի, իր հայրը եւ Ռոբերտ Քոչարյանի հայրը, մեկը գործկոմի նախագահ, մեկը տեղակալ եւ այլը, մանկությունից գիտեր Ռոբերտ Քոչարյանին։ Ու ասում է, ինչու մի պատմել, երկար բաներ պատմեց իր մասին, եւ հետո ինչ էր ասում։ Ասում է, ուրեմն 80-ականներին ադրբեջանցիները գալիս էին, զվարճանում էին Ստեփանակերտում։ Ասում ասենց գալիս էին, այն ժամանակ ինչ էր 0603, հա, ինչ մեքենաներ կային։ 01, չգիտեմ։ Ասում է, գալիս էին, մի չգիտեմ, 120-ի վրա դժ ինչ որ ձայներ, ես իմ ինչ է զվարճանում էլ, մենք ենք որոշում։ Ու գնում էին։ Ինչ որ այդ փուլում Ռոբերտ Քոչարյանը դե Մոսկվայ մեր ծորունդ է, ինչ վերադարձած արի, ասում է, հետո դες տարածվեց Արցախում, այն որ բաներ կա, այս փողոցում նետում են անիվանցումա ծակվում է կինոներում, չգիտեմ դրա անունը ինչ է։ Հա, շղթաներ էլ է, ինչ որ Երևանի շղթաներ, ծակողի շղթաներ անիվ։ Ո՞ստ են ասում։ Երեք ընկեր, 3-4 ընկերով դա նետում են այդ ավտոները, այսպես անիվները ծակվում, այդտեղ հանում են ու չգիտեմ ինչ է, բարձա ինչ են անում, ու դա մշակում։ Այո, մշակում։ Հիմա մի հատ ես լավ, ասենք բան օրինակ է, էլի։ Փակեք ձեր դռները, ձերն էլ ասեցի ո՞նց կարելի է, ինչ կարելի անել։ Դրեք այս անիվները, ճիշտ այդ անիվները, չգիտեմ, քանի միլիոն են, այսակ խոսենք թե քանի միլիոններ է տալիս պադավետապետության մասին էր հաչում մեկը։ Հիշու՞մ եք, պադավատապետություն էր ասում։ Բայց հայերենով պադավատների բանը, հողերի մասին մենք խոսենք։ Բա գյումրեցիներ, ձեր դռները որ բացել եք Թաթայի առաջ, Ներրի առաջ, Սատանայի առաջ, ասենք ի՞նչ եք մտածում, հա, գլխակեր, գլխակեր գյումրեցի, որ կերավ Արմեն Գրիգորյանի գրքը, բայց ես Թաթանը շատ միամիտ ախմախ մարդուս է, հայր, ասա փողը վերցրես փաղի վրա, Սնուպ Դոգի խելքը չունես դու, խելքից, բայց խոզորյան, Սնուպ Դոգի խելքը չունես, փողը տվել են, քո փողը տվել են, ասենք որ դու համել չի, ի՞նչ պիտի լի, օրինակ հիմա այնի որ համել չի, ի՞նչ են արել, դատել են դրան, բռնել են դրան, մեկը պատասխան, հայրը փողը վերցուր, գնա քո համար քո քեֆով քո բաներոտը, եկել ես հարիֆի նման երկում ես, տեսեք մեր հետևորդներից մեկը ճիշտ է գրել, ասում է չեք տեսել Գյումրի ճանապարհին իշքան վթարներ, մահեր ու բաներ, այո այո, այդ ամեն տեղ է այտենց, հլա ժողովուրդ ջան, ձեր դները փակեք, ո՞նց ասենք, փակեք ձեր դները, Արցախ այդքան գնացին եկան այդ պատերազմը, փակեք 2022 թվի այսօրը, այսօր ամսի քանի՞ս է, հուլիսի 29-ն է, չէ՞։ Լսեք, 2022 թվի հուլիսի 29-ին ինքը ջերմուկում էր։ Հագստանում էին մարդու կնիք ջերմուկում։ 2022 թվի սեպտեմբերի 13-ին ջերմուկը հետաքոչվել է։ Հիմա ասեք, այ դուք էլի փրեթե եսի մի գյումրեցիներին ընդհանուր բան չասեք։ Այ գյումրեցուն եմ ասում, որ Արմեն Գրիգորյանի գլուխը կերել է։ Ու գործ ա տվել։ Էլի կա ձեր դերասանությունները։ Այդ մարդն ասվանել Արմեն Գրիգորյան, ես ների ձեռքով։ Նա գյումրեցիների բան չա, օյ, գյումրեցիներ, բա մի հատ ասեիք ուր Արցախը, բա մի հատ կարելիք ասեիք ուր Արցախը, բա ուր է, ասում էին Արցախը բաննա, մերնա, Արցախը Հայաստանա եւ վերջ, ասեք ուր է այդ Սյունիքի, երեք Երևանի չափ տարածքա թե, բա մեկը տասեք, գյումրեցիների բան չասեք, տեսեք, ու պետք է դրան ենք ասում ու ասելու է։ Սպանել է Արմեն Գրիգորյանին, այդ գործ տվողը սպանել է գյումրեցին, սպանել է Արմեն Գրիգորյանին։ Մի խոսքով ասած, ու հեսա մենակ քաղաքն ինչ էր։ Մամայի պապայի չիմանանք ինչ է։ Այդ չեմ ճանաչի, ես ինչ հիմա մի մարդը որ չեմ ճանաչի, ես ինչ ասեմ։ Այն որ մեկին ասում է, ես քաթային քաղաքի չեմ ճանաչի։ Խփում են իրան, ասում են, ասա ինչ է հեսա, խփում են իրան, ասում ես տեղացի չեմ, մեր Լուսինաթի արևը, այ մայթանեկտոտի նման եղավ, հասական ասում ասեմ։ Լուսինա ճանաչի, ես չգիտեմ։ Լուսինաթի արևը ասում բանը։ Հարազատուն ես։ Ինչ ճանաչի, որն է այս մարդն ասեց, ես իմ հորս կալ ես գիտեմ որ բանը հեղափոխության մասին երկեր երկ գրել հեղափոխության մասին երկեր գրել եւ ասում եմ ես իմ կյանքում իմ հոր նումոր այսքան երջանիկ չեմ տեսել հիմա հեն ու մերը Էլինը երջանկության մեջ են, չկա Արցախը, Սյունիքը չկա, ջերմ ու գնա բամյան։ Բամյան գնա այդ բարձունքներ, մենք հրավիրեք այդ բարձունքների տակ երկի։ Դուք մի անգամ էլ ձրի երկի էլի տեսնենք։ Ո՞նց է կալկալում, հա՞։ Ձրի Ձերի կարողա բացնի, բացնի, երկելու է, երկացնելու է, գլուխը մցնելու է, համապատասխան։ Այ բացի համերգը ու քեզ երկացնելու է։ Ու այդ ժամանակ էլ ես ասելու մամայիս ու պապայիս հետաքրքիր է, որ գլուխդ համապատասխան տեղից հանեն, թաթա։ Բացում են, բացում հիմա բանկա, չէ՞։ Ասելու է մամայիս ու պապայիս հայկական բանակի ռազմավարի թանգարան կա ցուցան։ Այդ թաթային կարան տանեն ընդ է, այդ թանգարանում երկի
Ձեր երկը երկի։ Բա մեկը չկար այնտեղ հարցնեին, ասեին, ուր է մեր ռազմաքաղաքական էլիտան, հա՞։ Ուր են գերիները։ Ուր են գյումրեցիների խոստացել էր ասել, բա ուր են մնում մյուս գերիները։ Բա մեկը չկա հարցնի ասի այդ գերիներին ո՞նց են վերադարձրել։ Հա՞։ Լեզուս չի պատատում ասեմ ինչ ա եղել։ Հա՞։ Ինձ չեմ կարողանում թույլ տամ ասեմ ինչ ա եղել։ Բա չկա մեկը հարցներ։ Չէ, բան մի ասեք։ Այդ թվում Շիրակի մարդը։ Ամերիկի, ամերիկի, հա՞։ Այդ թվում մեծ մասը Շիրակի մարդը։ Այո։ Այո։ 30-40 50 հոգի մենակ այդտեղից էին Շիրակի մարզից։ Այո։ Հիմա համերգը։ Համերգա ու որ մորը պետք է միակ։ Մենք այդ պատասխանը ինքը պետք է տեսնենք նույն երջանկության մեջ է թաթան։ Թե ինչ, երեք բանն էլ խոսում դրա մասին։ Ռուբենն էլ է խոսում։ Եվ ասում է թե ինչն է գնացել ոչ ընդեղ մի հատ խոսք ասում զինվորները։ Զինվորների մասին խոսելուց առաջ մի հատ խոսել զինվորների դիրքա թողել, սահմանա թողել։ Չէ, չէ, զինվոր, հիմա ինքը զինվորների հիշատակա, չէ՞ բանանում։ Բա չես ասում այդ Թաթա ջան։ Այդ սրճարանում քո համերգի ընդեղ մարդ ու կնիկ են նստած, որոնք ասում են, որ այդ զինվորները զոհվել են Ադրբեջանում։ Այսինքն ոչ թե իրանց հայրը։ Դա կանոն ոչինչի։ Դու հետո դրանից հետո Ադրբեջանը, որտեղ Արցախը Ադրբեջանն է։ Այսինքն իրանք ոչ թե իրանց հայրենիքն են պաշտպանել, այլ իրանք գնացել են զոհվել են Ադրբեջանում, գիտես ինչի համար, որովհետև այդ սրճարանում նստածը խափել է այդ մարդկանց։ Ինքը 18 թվին իմացել է, որ այդ տարածները, որի համար իրանք պիտի զոհվեն, Հայաստանը հայրենիք է, 20 թվին կոչ արե, զորահավաք արե, հավաքել այս մարդկանց տարել անդե, կոտորել է, որպեսի կարանա ասի, որ դա Ադրբեջանը։ Բայց դու ելել ես ասում ես մեր հայ, մեր զինվորները, բայց չես ասում, էй, կաֆեի հաճախորդ։ Հələ մի հատ մարդ ու կնիկ, հələ եկեք ստեր։ Ներդ է սատանա, ինչ ասում, 2000, ներ։ Մի հատ հələ մարդ ու կնիկ, հələ եկեք կանգնեք այս բեմի վրա, ես ես բան ունեմ ասելու։ Այս քաղաքը քանի զոհատվել։ Լավ, լավ ես լսում, ուղղակի, եթե խոտա, եսի միջի ազդեցությամ տակ չի։ Արի հələ մի հատ կանգնեք այս բեմի, խոսեք, այս քաղաքը քանի զոհատվել։ Այս քաղաքը քանի կորուստ անեցի։ Բայց դու ո՞նց ես այդ մարդկանց զողողությունը ասում, բայց ինձ է բերել ես այսօր, որ ես մարդկանց զվարճացնեմ, որ իրանք մոռանան այդ իրանց ցավի մասին։ Մոռանան են ողբել գույս։ Դու եկել ես նստել ես այդ սրճանից վայելում ես այդ ողբը, այդ կորուստը, այն ներ։ Այդ եթե դες բան ասած լներ Թաթա, կարալ կոչվեր հայ երկիջ։ Հետո էլ ինչ ասեց։ Բայց քանի որ ինքը հետո այդքան ասեց, ես Արցախը շուտ էի տալու, ինչի համար արեց, ասեց եթե զոհեր չլինեին, էլի բան ասես, չէ՞։ Ասեց եթե զոհեր չլինեին, ինձ կհամարեին դավաճան։ Իսկ հիմա հերոս է։ Իսկ հիմա քանի որ զոհերով ա եղա, ինքը հերոս է։ Էլի դավաճան։ Բա հարցեր չունեի, հա՞։ Թե սապկած է իր հետ, քանի 1000 դոլար է տվել, քանի 100000 է տվել, ինչ է տվել։ Եթե անգամ ծրիա երկել է, ի՞նչ կապ ունի պարոն Ղազարյան։ Եթե անգամ ծրիա երկել, հարցեր չունես բա դու։ Ծրի վարեն բացառված։ Տեսա կջանդամ ես քո Ամերիկան դե բոմժանոցում կսկսես կալկալա։